ստուդիայում Սուսաննա Հարությունյանը։ Այսօրվա մեր լուրերը կտարբերվեն մեր ամենօրյա թողարկումներից, քանի որ այսօր մեծ տոն է, համահայկական տոն է, ես կասեի նույնիսկ համաշխարհային տոն է, դուք կգրահեցիք, այսօր Հրանտի և Իրինայի հարսանիքն է, և ես շնորհավորում եմ նրանց և ցանկանում եմ, որպեսզի նրանք լինեն աշխարհի ամենաերջանիկ զույգը։ Ինձ այս պահին հայտնեցին, որ մեր այսօրվա բոլոր թղթակիցները արդեն պատրաստ են։ Гранки Ирина, поздравляем вас! Долгих лет жизни совместной, много детей. Ну, поздравляем! Большой любви! И счастья вам! Понимание. Да. Ребят, мы прожили 30 лет, желаю вам столько и еще больше. Дорогие Гранты Ирина, поздравляем вас с днем свадьбы. Желаем вам всего-всего самого хорошего, любви, крепкой, взаимной, большой, красивых, здоровых детишек и побольше денег. Привет вам из Москвы. Հարգելի մեր Կալինինգրադի թղթակից ջան, Իրինա ջան և Հրանտ ջան, դա մի անուն չի, բայց ինչ արած, պրիմո էֆիր իվ Կալինինգրադի պրիմո էֆիր. Гранд Джан, Ира Джан. Надеюсь, все правильно сказал. Знаешь, с днем рождения обычно для поздравлений выбирают более сказочную погоду, более солнечную, более радужную. Но вот я решил выделиться и... Хотя нет, у нас все лето такое просто. Привет тебе из Калининграда, с днем рождения. Желаю тебе, чтобы тебе было поменьше таких противных... мокрых, скользких, грязных дней, было много солнечных, радостных и наполненных улыбкой летних деньков. Еще раз с днем рождения. Гранд Джан, Ира Джан. Балев Гранд Джан, Ирина Джан. Ich wünsche euch alles, alles Gute zu der Hochzeitsfeier, viele gesunde und erfolgreiche Jahre miteinander und schöne Kinder in der nahen Zukunft. Tschüssi! Եվ այս պահին մեր հաջորդ թղթակիցը. Կրմետե գրաջատ, իրաջան, սիզերտեն մինուտո իմյում պտղթայմ, զոր գեն սաղոտ, աշխ ասպան սիզերգետ միմ, բաղտտը պոլնդար, Հազախտանան! Հրանջան և Իրաջան, ծանկանում եմ ձեզ երկար և երջանիկ իսպանական կյանք, լասետեսեո ունա վիդա էլենա դե վելիսիդատ։ Հարգելի Հրանտ և Իրաջան, շնորհավորում եմ ձեզ արսանիկի կապակցությամբ, վելիսիդատես Հրանտ և Իրա, որ վստավոդես, պրո կսիաշ մույ վելիսես Եվ այսպես անցնենք մեր հաջորդ թղթակցին։ Աշոտ, Աշոտ, դուք ինձ լսում եք։ Աշոտ, դուք եթերում եք, խոսեք։ Աշոտ, Աշոտ։ Սիրելի բարեկամներ, եկեք այս բաժակով շնորհավորենք մեր Հրանտին և Իրային այս օրվա արթիվ։ Ցանկանանք, որ նրանք մի բարձի վրա ծերանան, իսկ են մյուս բարձի վրա քնեն։ Թող նրանք միշտ իրարից տասպակաս լինեն։ Հարգելի Հրանտ, սիրելի Իրա, Անգլիայի մարդիկ իրար դիմելիս ասում են ներեցեք սեր, կամ դուք ճիշտ չեք սեր, ինչ եմ ուզում ասեմ, ես ուզում եմ խմեմ Գեղեցիկ սերի կենացը, հանձինս քեզ, Իրա ջան։ Եվ այսպես հաջորդ թղթակիցը։ Հրանտ ջան, Իրինա ջան, երկրակնդեն մյուս կողմից, ավելի շուտ Լոս Անջելեսից, ձեզ ես շնորհավորանքներ եմ ուղղում։ Ինչպես տեսնում եք, ես Հոլիվուդում եմ,
ու հաստատ անկասկած լիքը բարեկամներ ու ծանոթներ կան, ովքեր կուզենային այստեղից ձեզ ուղարկեն իրենց բարեմաղթանքները, բայց քանի որ իրենք հնարավորություն չունեն կամ չեն կարող կամ մոռացել են կամ չէ, լավ, չեն մոռացել, բայց թե չեն կարող ունի։ Ես իրենց բոլորի տեղը ասում եմ շնորհավոր, մաղթում եմ ձեզ ամենաամենալավ բաները, միշտ իրար հետ եղեք, սիրեք իրար։ Մարդկանցից ահագին մարդիկ հայերեն խոսել չգիտեն, դրա համար ստիպված ինձ են ուղարկել, որ ես խոսեմ։ Իրանք բոլորը ստեղ հավաքվել են, դիքն են, պարզապես ներս գնացին, մի քիչ շոկ էր։ Ամեն դեպքում ինձ ասացին, որ փոխանցեմ, դուք ամենահրաշալի, ամենալավ, ամենասիրուն զույգն եք այս աշխարհի։ Այս մարդիկ բոլորն էլ ուզում են դա ասել, բայց չի ստացվում, որովհետև չգիտեն հայերեն խոսել։ Ամենամեծ բանը, ինչ ես ես կուզենայի ցանկանայի, որ ձեր սերը լինի անսաման, ոնց որ այս քաղաքը։ Բայ բայ։ Ինձ մեր ռեժիսորը հենց նոր հայտնեց, որ ներողամիտ գտնվենք Նյու Յորքցիների հանդեպ, քանի որ նրանք չեն կարողանում արտաբերել Հրանտ և Իրինա անունները, ուստի կասեն Հրանտ և Իրինա։ Տայ։ Յայցան քեցեն Հրանտ և Իրինա։ Congratulations from New York. Let's go. You're on cue to Հրանտ և Իրինա։ Yes. Congrats from New York. Dear Jiang Kanyung, Hari and Arena, congratulations from New York. Dear Jiang Kanyung, Hari and Katina, happy birthday, enjoy yourself. Jiang Kotunu, Hari and Arena, yeah, happy marriage. Congrats from New York. Conrad and Irina. Go. Yerjan Katuna. Irina. Again, Yerjan Katuna to Harant and Irina. Congrats. Yerjan Katuna from Harant and Katina. Congrats. Рамжан и Раджан, пожелал вам ви семейно счастье, любовь, космет, пари, много деца и всичко най-добро. Обичам ви от България. Եվ այսպես, ավարտվեց 2012 թվականի մեր ամենակարևոր թողարկումը. Կարծում եմ, որ հիմա անիմաստ է հաղորդել մարզական նորությունները կամ եղանակի տեսությունը, քանի որ այս պահին դա ձեզ բնավ չի հետաքրքրի։ Ցտեսություն, մնացեք բարյավ։